Մայրիկ, գիտես նոր ինչ եղավ։ Մի քիչ առաջ մինը եկավ, դուռը զարկեց, ասեց դուռը բաց անեմ։ Ասեցի չէ, դու իմ մայրը չես, գնա կորչիր, դուռը բաց չեմ անի։ Պա, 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 Պաուլիկ ջան, ինչ լավ ես արել, որ դուռը բաց չես արել։ Դա գայլն է եղել, եկել էր, որ քեզ ուտեր։ Մեկ էլ որ գա, կասես կորի, գնա։ Դուռը բաց չեմ անի։ Թե չէ իմ մայրը կգա ու իր սուր պոզերով քեզ կպոզահարի։ Հիմա արի միասին խոնարհենք, հա։ Այ այսպես, սիրելի ծնողներ, հավատացեք, որ ձեր երեխաները սիրով կաշխատեն ձեզ հետ և նրանց օրը կլցվի։ Շատ հետաքրքիր օր կունենաք միասին և նրանց ազատ ժամանակը շատ հետաքրքիր կդարձնեք։ Ապրես, Աննա։ Տեսեք, նաև այս հեքիաթի միջոցով հիմա եկեք հասկանանք, թե Աննան ինչ սովորեց։ Աննա, ինչ սովորեցիր այս հեքիաթի միջոցով։ Ես սովորեցի այս հեքիաթի միջոցով, որ անծանոթ մարդկանց չի կարելի դռնակը բացել և պետք է միշտ զինված լինել։ Լավ, Աննա, և պետք է ամենակարևորը լսել մեծերին, չէ, Աննա։ Այո։ Այո, տատիկներին, պապիկներին, սիրելի երեխաներ, ծնողներին, երբ որ մեծերը ձեզ ինչ-որ մի բան են ասում, պետք է լսել նրանց։